Աշխարհում ավելի քան 200 միլիոն մարդ տարապում է երկրորդ տեսակի շաքարախտից, որը լուրջ և մահացու հիվանդություն է, որը սահմանափակում է շաքարը էներգիայի վերածելու մարմնի կարողությունը։ Սակայն գիտնականները հայտնաբերել են գենետիկական նոր ազդակ, որը մարդկանց ենթակա է դարձնում այս հիվանդությանը։ Շաքարախտի հիվանդությունը, որը տարածվում է աշխարհի բոլոր երկրներում, մենք պետք է հասկանանք, թե որոնք են այդ հիվանդության հարուցիչները եւ բարելավենք բուժման եղանակները։ Երկրորդ տեսակի շաքարախտ ունեցողների մարմինը արյան շաքարը էներգիայի չի վերածում։ Արդյունքում շաքարը կուտակվում է արյան մեջ, ինչը կարող է հանգեցնել լուրջ բարդությունների ներառյալ մահվան։ Ահա թե ինչու այս հիվանդությունից տարապող մարդիկ պետք է հետևեն արյան մեջ շաքարի պարունակության տատանումներին։ Բժիշկ Արթուր Լայնզի մոտ 3 տարի առաջ երկրորդ տեսակի շաքարախտ էր հայտնաբերվել։ Ես պետք է արյան մեջ շաքարի պարունակությունը չափեմ գրեթե ամեն օր, որպեսզի շաքարի պարունակությունն արյանս մեջ նորմալ լինի։ ԴՆԹ-ի ուսումնասիրություններում բժիշկ Գոլֆինն ու նրա գործընկերները հետաքրքիր երևույթ են հայտնաբերել։ Մենք գտել ենք, որ շաքարախտով հիվանդների արյան մեջ մարմնի առողջության համար կարևոր պրոտեինի գենը արտավոր է։ Այս պրոտեինը պատրաստող գենը կոչվում է HMGA1, և այդ պրոտեինը հանդիսանում է ինսուլին ընդունող պրոտեին, որը հնարավոր է դարձնում, որ ինսուլինը միանա ալի արտի բջիջներին և արյան շաքարը վերածի էներգիայի։ HMGA1 գենի բացակայության դեպքում մարդու մարմինը չի կարող ինսուլինը ընդունել, ինչի հետևանքով ինսուլինի աշխատանքը Բժիշկ Գոլդֆինը շաքարախտից տարապող իտալացի հիվանդների մասնակցությամբ կատարված ուսումնասիրության համահեղինակն է։ Գիտնականները այդ ուսումնասիրությունները կրկնել են նաև ամերիկացի և ֆրանսիացի հիվանդների մասնակցությամբ։ Բոլոր ուսումնասիրություններն էլ պարզել են, որ հիվանդների 10%-ի մոտ առկա է նույն արատավոր գենը։ Այժմ քննության միջոցով կարող ենք հայտնաբերել արատավոր այս գենի տեր մարդկանց և նրանց ազգականներին, և հետևաբար մենք կարող ենք սկսել այդ հիվանդության վաղաժամ բուժումը և կանխումը։ Երկրորդ տեսակի շաքարախտից խուսափելու համար անհրաժեշտ է կենսակերպի հիմնական փոփոխություն, ներառյալ կանոնավոր մարզանք, պայքար գիրության դեմ և արյան կանոնավոր քննություն։ Գիտնականներն ասում են նաև, որ այս հիվանդության գենետիկական պատճառների ըմբռնումը կնպաստի երկրորդ տեսակի շաքարախտի բուժման բարելավմանը և նույնիսկ գենետիկական այս արատի վերացմանը։ Այդ մասին ուսումնասիրությունը հրապարակվել է ամերիկյան բժշկական ընկերակցության պարբերականում։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։